Եթերում Ազատ լուրերն է, տաղավարում Այդա Կիրակոսյանն է, բարև ձեզ։ Սուրմալու առևտրի կենտրոնի տարածքում հրդեհաշիջման և որոնողափրկարարական աշխատանքները շարունակվում են։ Ժամը 12-ի դրությամբ հայտնաբերվել է 17 քաղաքացու դի։ Հայտնաբերվածներից 14-ի անձը հաստատված է։ Միսակ Մարկարյան, Անահիտ Մխիթարյան, Ջեմմա Նազարյան, Անահիտ Խալաթյան, Վարդան Քոչարյան, Գայանե Ավետիսյան, Արամ Հայրապետյան, Վաչագան Եղոյան, Էրնա Գրիգորյան, Հարություն Գարակյան, Մարիամ Խաչատրյան, Սիրարփի Խաչատրյան, Մարատ Շահբազյան, Հրաչյա Սարգսյան և անձը չպարզված 3 քաղաքացու դի։ Սուրմալու առևտրի կենտրոնի տարածքում անհետ կորած կարող են համարվել հետևյալ քաղաքացիները. Գագիկ Կարապետյան, Արտավազդ Հայրապետյան, Վանիկ Ամիրխանյան, Քսենիա Բադալյան, Արամ Հարությունյան, Դավիթ Մխիթարյան, Մեհրի Թահերի, Գեղամ Պետրոսյան։ Հրդեհաշիջման աշխատանքները շարունակվում են 4 տեղամասով։ Հոգեբանական աջակցության բաժնի հերթապահ խումբը քաղաքացիներին տեղում ցուցաբերում է հոգեբանական աջակցություն։ Քաղաքացիները հոգեբանական աջակցություն կարող են ստանալ նաև զանգահարելով 911 թեժգից։ Սուրմալու առևտրի կենտրոնի տարածքում աշխատում է մեր գործընկեր Նազելի Ստեփանյանը, որի հետ այս պահին կապ կհաստատենք։ Նա մեզ կներկայացնի վերջին տեղեկությունները դեպքի վայրից։ Հարգելի քաղաքացիներ, այստեղ աշխատանքներն այս պահի դրությամբ դեռևս շարունակվում են։ Քիչ անց լրատվամիջոցների հայտարարությամբ, լրատվամիջոցների համար հայտարարությամբ հանդես կգա արտակարգ իրավիճակների փոխնախարարը։ Այս ընթացքում աշխատանքները դեռևս չեն դադարում, տեղում աշխատում են վերջին տվյալներով մոտ 115 փրկարար ծառայողներ, այստեղ նաև Կարմիր Խաչի ծառայության ներկայացուցիչները, կամավորները, որոնք աջակցություն են տրամադրում թե քաղաքացիներին, թե աշխատակիցներին այստեղ աշխատող, հաշվի առնելով եղանակային տաք պայմանները, աշխատանքներն ավելի բարդանում են, քանի որ հրդեհի հետևանքների վերացման ուղղությամբ աշխատանքներն ավելի երկար են տևում։ Վերջին տվյալներով ես հիշեցնեմ, որ պայթյունի հետևանքով զոհերի թիվը այս պահի դրությամբ 16 է, նրանցից 13-ի ինքնությունը պարզված է։ Անհետ կորած է համարվում 10 քաղաքացի։ Իսկ արտակարգ իրավիճակների նախարարության թարմացված վերջին տվյալներով ժամը 12-ի դրությամբ բուժհաստատություններում այս պահին բուժօգնություն է ստանում 12 քաղաքացի, դիմաց 60 քաղաքացիներից 48-ը արդեն դուրս է գրվել բուժհաստատություններից։ Նաև հայտնեմ, ինչպես ավելի վաղ հաղորդել ենք, որ կառավարությունից հայտնել են, որ պայթյունի առնչությամբ առաջիկայում նաև սկոր է հայտարարվելու և սկորվա ամսաթիվը արդեն կորոշվի կախված փրկարական աշխատանքների ավարտի հետ։ Ես նաև տեղեկացնեմ, որ մահացած քաղաքացիների թվում կան մեկ հղիկին և մանկահասակ երեխա։
Արտակարգ իրավիճակների նախարարության խոսնակը նաև մեզ հայտնեց, որ այս պահիդրությամբ թեև ծանր տեխնիկա աշխատում է տարածքում, բայց դրանք աշխատում են հիմնականում ճանապարհային հատվածներում, բեռը տեղափոխելու նպատակով, իսկ հրդեհի վայրում այս պահիդրությամբ աշխատանքները տարվում են ձեռքով և մասնագետների միջոցով, որպեսզի որևէ վնաս չհասցվի այնտեղ մարդ լինելու դեպքում։ Ես նաև հայտնեմ, որ Սուրմալու առևտրի կենտրոնի պայթյունի առնչությամբ բազմաթիվ ցավակցական հեռագրեր են ուղղվել հայ ժողովրդին, մասնավորապես Վրաստանի նախագահն է ցավակցություն հայտնել և իր զորակցությունը հայտնել հայ ժողովրդին։ Այս պահիդրությամբ դեռևս որևէ լայնածավալ աշխատանքներ չեն իրականացվում, քանի որ որոնողափրկարարական աշխատանքները դեռևս ավարտված չեն։ Արտակարգ իրավիճակների փոխնախարարության խոսնակը մեզ հայտնեց, որ վնասված շենքի սյուները և մյուս հատվածները այնտեղից կհեռացվեն միայն այն բանից հետո, երբ ամբողջությամբ կավարտվեն փրկարարական և հովացման աշխատանքները։ Հարցին, թե երբ է նախատեսվում, մոտավորապես երբ կարող են ավարտվել աշխատանքները, Կոստանյանը պատասխանել չկարողացավ, քանի որ աշխատանքները դեռևս ընթացքի մեջ են և որևէ մեկը կանխատեսել այս պայդրության չի կարող։ Ես նաև հիշեցնեմ, որ առողջապահության նախարարության ներողություն վերջին տվյալներով մուժ հաստատություններում բուժօգնություն է ստանում 12 քաղաքացի։ Այս պահին իրատամիջոցների համար մեկնաբանություն է տալիս արտակարգ իրավիճակների փոխնախարար Դավիթ Համբարյանը։ Առաջարկում եմ ուղի եթերում հետևել նրա տեղեկություններին։ Այս պահին ասեմ ուղակի այս պահի թվերը 16 զոհ, 14 այս պահի դրությամբ կա հաստատված 16 զոհ, որից 14-ի ինքնությունը պարզված է, և այս պահի տվյալներով 8 անհայտ կորած քաղաքացի։ 8 անհայտ կորած քաղաքացի, 3 նախարարը ևս հաստատեց, որ դրա վտանգը նյութեր դեռ ներսում կարող են լինել, և չբացառեց փաստացի նոր պայթյունների հավանականությունը։ Այս պայթյունով մենք տեսնում ենք, որ հրշեջները շարունակում են աշխատել, ջուր են լցնում շենքի ներսում, ինչ որ վտանգ այս պայթյունությամբ դեռ կա։ Շենքի այն հատվածը, որը դեռ կանգուն է, այդ հատվածում պարբերաբար անընդհատ կարելի ասել իրականացվել են և շարունակելու են իրականացվել հովացման աշխատանքներ, ավելի մարող ինտենսիվությամբ իհարկե, պայթյունի վտանգ չկա, բայց հնարավոր փոքր օջախների, թեթև ծխային օջախների առկայություն կարող է լինել, հետևաբար միայն հովացման աշխատանքներ են շինությունը։ Այսինքն դրա վտանգ նյութեր դեռ ներսում կան։ Հիմա մենք արդեն տեսա
դիտարկման միջոցով փորձում ենք բարձել շենքի ներսում ինչ կա, ինչ կարելի է տեսնել։ Շենքի ներս հնարավոր չէ մուտք գործել, դա վտանգավոր է հրկարարների համար, բայց շարունակելու ենք տեսադիտարկման միջոցով հասկանալ, կա արդյոք նման նյութ մնացել է թե ոչ։ Իսկ ո՞նց քաղաքացիներից Իրանի և ՌԴ-ի քաղաքացիները մնում են դեռ եւս այդ ցուցակում։ Իրանի քաղաքացիներից Իրանի և Ռուսաստանի քաղաքացիներից այդ անհետ կորածների 8 հոգանոց ցուցակում դեռևս պահպանվում են թե ոչ։ Այս պահին ոնց որ երկու ուրեմն օտարերկրյա քաղաքացիների պահը կա որոնողների ցուցակում։ Կան համարյա խնդրեմ իմ հարցնեմ պատասխանեք, ինչպես է ստացվում, եք մարմին հայտնաբերվում է, բայց զոհերի թիվը ամփոփել խոյմունում առավոտված ֆիալներով էր 16։ Ես ձեզ ասացի այս պահի պաշտոնական թվերը։ Իսկ առաջ կայքում 17 էր գրած, րոպեներ առաջ։ Ես ձեզ ասացի պաշտոնական թվերը, որը տրամադրվում է այն մամուլի ծառայության կողմից։ Պետք է չենք բացառում, որ կարող են լինել տեխնիկական խնդիրներ կամ ինչ որ տարբեր աղբյուրների որոշակի անճշտություն։ Խնդրում եմ միշտ հղում կատարել այն մամուլի ծառայությանը կամ ծառայության կողմից տրամադրված պաշտոնական տեղեկատվությունը, որը պարբերաբար ձեզ տրամադրվում է։ Այսինքն նորմալ չի հայտնաբերվել, նորմալին չկա։ 16 զոհված մարմին կա, որից 14-ը իդենտիֆիկացված։ Զոհվածների մեջ կա անչափահաս, քանի անչափահաս կա։ Մեկի մասին բնականաբար։ Մեկ անչափահասի մասին կարող ենք հաստատել այս բանը։ Ութ անհետ կորածից առաջ վերջին տվյալով 9 էր նշվում, մեկ անհետ կորածը զոհերի թվում է։ Գիտեք, մինչև այդ էլ ավելի շատ մեծ թիվ է նշվել, այդ թիվը անընդհատ փոփոխվում է տարբեր պատճառներով։ Հիմա չանդրադառնանք պատճառներին, որտեղ արդեն բոլորը լսել ենք, հա, ՏՏ ճշգրտումներ են արվում, կարող է պակասում են, իրականում գտնվում են եւ այլն, այսինքն այստեղի հետ կապ չեն ունեն։ Բազմաթիվ բաներ են լինում այս ամբողջ հոսքի մեջ, բայց այս պահին մենք կարող ենք խոսել 8 անհետ կորած։ Եվս մեկ ոչ այդ համագործակցությունը ընթացքի մեջ է եւ ինչ փուլում են։ Կան մարդիկ, ովքեր պատասխանատու են տարածքի համար, նրանց հետ հիմա էլ աշխատանք տարվում է, որպեսզի հասկանանք շինության, ուրեմն, հատակագիծը, ինչ հավելյալ տվյալներ կարող են տրամադրվել, կարող ենք ունենալ այս պահին, որը կօգնեն որոնողական աշխատանքներին։ Պատասխանատվության ենթարկելու պահով կա մարդիկ արդեն, որոնք դեպիակ են, որոնց պատասխանատվության ենթարկվում։ Ես դեռևս նման տեղեկատվություն չեմ տիրապետում։ Իսկ տեխնիկայի աշխատանքի առումով կան դեռ այնպիսի հատվածներ, որտեղ ծառակարճ մեծ տեխնիկան չի կարողանում մտնել եւ որտեղ մարդկային դեռ կյանքի նշումներ կան։ Այնտեղ, որտեղ հնարավոր է, որ նման բան լինի, այդտեղ ծանր տեխնիկա չի մտնում, ինչպես նշվեց առավոտյան, այլ ծանր տեխնիկան հիմա, որ աշխատում է, դուք տեսնում եք, դա տարանում են մեծ կոնստրուկցիաներ, որոնք փլուզվածքի մեծ կոնստրուկցիաներ են ծանր, որոնք առանձնացված են։ Իսկ աշխատանքները որքան կտևեն դեռևս այս փուլի ընթացքին։ Այս պահին դեռ կդժվարանանք պատասխանել ինչքան կտևեն, բայց իրականում բավականին ինտենսիվ են եւ մաքրման աշխատանքներն են շրջակայքի բավականին ինտենսիվ արվում։ Այս տեմպերով կարծում եմ շատ նորմալ արագ ընթանում ենք առաջ։ Իսկ հստակ է, որ հատվածում է պայթյունը եղել։ Սեփականատիրոջ հետ որ համագործակցում եք, ինչ մանրամասներ է հայտել, ինքը գլխի ընկնում էր, որ մասում կարող է տեղի։ Հստակության, այո, այդ ամբողջ տեղեկատվությունը հիմա ուրեմն մշակվում է եւ նաեւ ճշգրտվում է մեր ծառայությունների հետ միասին, որպեսզի հասկանանք, որ հատվածում ինչի հետ ենք գործ ունեցել կամ ինչի հետ գործ ունենք։ Ըստ էության, այո, կարող մատնանշվում են որոշակի տեղեր, որտեղ եղել են այդ կուտակումները կամ որտեղ ինչ։ Եվ որտեղ այդ հրավարությունների պահեստում։ Դա հենց այդ կարելի ասել, որ շենքի մեջտեղում է եղել, որը հենց փլուզման էպիկենտրոնն է եղել։ Բարոյական, ձեր երեկվա նկարահանումները լավատեսական չէին, ողջ մարդկանց գտնելու հետ կապած, ինչքան ժամանակը գնում է, այդքան ենթադրում են, որ նախատեսումները էլ ավելի են վատթարանում։ Հիմա ինչ որ հույս կա, որ կարող է ողջ մարդ լինել այնտեղ, ինչ որ զուտ հաշվի առնելով, թե որ տարածքում են ընկած, ինչ հավանական շրջապատ կա այդտեղ։ Գիտեք, մենք երեկ էլ հայտնեցինք, ասացինք, որ հույսը ճիշտը քիչ, բայց պահպանվում էր երեկ, նաև շատ քիչ, բայց կարող է ինչ որ հրաշքով, բայց հայտնում արտակարգ իրավիճակների փոխնախարար Դավիթ Համբարյանը, իսկ ժամը 10-ի տվյալները դեպքի վայրից ամփոփել է արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Փամբուխչյանը։
Հրդեհաշիջման աշխատանքը չեն կատարվում, քանի որ չկա հրդեհ, կատարվում է հովացման աշխատանք, եւ ինչքան մենք մաքրում ենք փլատակները, այնքան փոքր, շատ փոքր օջախներ են բռնկվում, նաեւ ծխի տեսքով այդ հովացման աշխատանքներն են ներկապային իրականացվում, եւ կարելի ասել, որ մեր ամենք ամբողջ ծավալով ներկապային իրականացնում ենք միմիայն որոնողափրկարարական աշխատանքներ։ Ինչ միջոցներով են իրականացվում որոնողափրկարարական աշխատանքները, նորից ձեռքով են փրկարարները փորձում դուրս բերել մարմիններ, թե ծանր տեխնիկա է նաև գործի դրվում։ Քանի դեռ կա հավանականություն, որ մենք քաղաքացու կարող ենք հայտնաբերել փլատակների տակ, մենք ծանր տեխնիկա միանգամից չենք օգտագործում, հնարավորինս մաքրում ենք, բացազատում ենք տարածքը, այնուհետև ծանր տեխնիկա օգտագործելուց առաջ մեր փրկարարներից մարդ է լինում տվյալ հատվածում, դիտարկում է իրականացնում և նոր ծանր տեխնիկան օգտագործվում է։ Պարոն տեղեկություն կար, որ այս պահին էլ փլատակների տակից դեն հայտնաբերել, դա այն հանուց ճիշտ է տեղեկությունը։ Ներկապային տարվում են աշխատանքներ, բայց չեն կարող հաստատել առայժմ այդ լուրը, հավելյալ կտանք տեղեկություն, երբ հաստատվի։ Իրականացնելուց հետո հնարավոր է, որ անհետ կորածների թիվը պակասի, թե ամենայն հավանականությամբ մենք ենթադրում ենք, որ բնականաբար կպակասի, որովհետև ներկապահին 16 զոհից միայն 6-ի ինքնությունը հաստատված, 10-ինը սպասում ենք, նաև այնտեղ կա, որ դատաբժշկական որոշակի փորձակնություններ պետք է իրականացվի ինքնությունը հաստատելու համար, և նաև հարազատները, որ դիերը ճանաչելի են, նաև սպասում են հարազատներին, որպեսզի իրենք ճանաչեն։ Երեկոյան վերջին ասուլիսի ժամանակ նշեցիք, որ մոտ 30% արդեն մաքրված և փլատակները առանձնացված են, այս պահի դրությամբ արդեն քանի տոկոսն է 8000 քառակուսի մետրից մաքրված։ Ներկա պահին կարող եմ նշել, որ ևս ավելացել է 7-10%-ով, միջև 10% ավելացել է, որովհետև գիշերը առելի աշխատանք է իրականացվել, և իրականացվում է ներկապահին, և ես կրկին օգտվելով առիթից 3 համացանցում անընդհատ տարբեր տեղեկություններ և տարբեր անձինք գրեցին հղի կնոջ և երեխայի, ես խնդրում եմ մեր քաղաքացիներին, սոց կայքերից օգտվող մասնավորապես մեր քաղաքացիներին հետևել միմիայն պաշտոնական լուրերին, քանի որ այդ անհեթեթ սպասումները, որ տալիս են հարազատներին, մանավանդ այս բարձր բացասական էմոցիոնալ ֆոնի վրա, դա ընդհանրապես չի օգնում մեր աշխատանքներին և առհասարակ բարոյահոգեբանական մթնոլորտին։ Մենք չի կարող լինել որևէ դեպք, լինի ողջ թե զոհ, որ մենք չիմանանք, եթե տարհանվում է այս տարածքից, չի կարող նման բան տեղի ունենալ, և առաջինը հենց մենք ենք իմանում այդ մասին։ Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած պայթյունի հետևանքով տարբեր կենտրոններում բուժումը շարունակում է 7 տուժած, նրանց առողջական վիճակը գնահատվում է բավարար, մյուս հոսպիտալացվածները լավացումով դուրս են գրվել։ Աշխարի տարբեր ծայրերից շարունակվում են ցավակցական ուղերձներ ստացվել Հայաստանում տեղի ունեցած ողբերգության կապակցությամբ։ Հայաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին ևս ցավակցություն է հայտնել Երևանի Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած պայթյունի կապակցությամբ։ Խորապես վշտացած եմ Երևանում տեղի ունեցած ցնցող պայթյունի առնչությամբ, իմ խորին ցավակցությունն եմ հայտնում հարազատներ կորցրած ընտանիքներին, նաև ուժ ու տոկոնություն եմ մաղթում փրկարարներին, ես հայ ժողովրդի կողքին եմ, նշել է Վրաստանի նախագահը։ Հայաստանի ժողովրդին իր խորին ցավակցությունն ու կարեկցանքն են հայտնել նաև Հայաստանում Ճապոնիայի դեսպանությունը, Ալբանիայի արտգործնախարարությունը։ Հիշեցնենք, որ Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած ողբերգական պայթյունի կապակցությամբ Հայաստանի կառավարությունը ՍՔՕ օր կհայտարարի։ ՍՔՕ օրվա ամսաթիվը, սակայն, կհստակեցվի փրկարարական աշխատանքների ավարտից հետո։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ Հայաստանի նախկին փոխվարչապետ Տիգրան Ավինյանը Facebook-ի իր էջում անդրադարձել է հրավառությունների կազմակերպման կարգի խստացմանը։ Ավինյանի կարծիքով հրագործական արտադրանքի ազատ վաճառքը պետք է արգելվի։ Հիշեցնենք, որ դեռևս 2020 թվականին այս հարցը քննարկվում էր, 2021 թվականին այդ նախաձեռնությունը ստացավ կառավարության համաձայնությունը և ուղարկվեց ազգային ժողով։ Նախագծով հրավառությունները թույլատրելու էին միայն պետական և համայնքային միջոցները։
միջոցառումների դեպքում։ Հրագործական արտադրանքի ազատ վաճառքն արգելվում էր։ Ավինյանի կարծիքով դրանց ազատ կիրառումը ոչ միայն խախտում է հասարակական կյանքը, մարդկանց անդորը, այլև հաճախ հանգեցնում ֆիզիկական վնասվածքների։ Այդ պատճառով Ավինյանը հորդորում է ԱԺ պատգամավորներին ձեռնամուխ լինել նախաձեռնության կյանքի կոչմանը։ Մետրոյի կայարաններում կրկին պայթուցիկ սարքերի մասին ահա զանգեստացվել դեպքի վայր են մեկնել այն փրկարար ծառայության խումբը եւ ինժեներասակրավորական ջոկատ։ Այս պահին մետրոպոլիտենով ուղղափոխադրումները ժամանակավորապես դադարեցված են։ Ի դեպքի չարաչ հայտնի դարձավ, որ ռումբի մասին ահա զանգեստացվել նաեւ Զվարթնոց օդանավակայանի վերաբերյալ։ Քիչ առաջ նաեւ տեղեկացել ենք, որ Երևանի մետրոպոլիտենի Բարեկամության, Չարբախի, Շենգավիթի, Բաղրամյան կայարաններում եւ Զվարթնոց միջազգային օդանավակայանում տեղզնման աշխատանքների արդյունքում պայթուցիկ սարքավորումներ չեն հայտնաբերվել։ Մետրոպոլիտենի մյուս կայարաններում տեղզնման աշխատանքները շարունակվում են։ Անցնենք միջազգային լրահոսին։ Ղրիմում զորամասերից մեկի զինամթերքի ժամանակավոր պահպանության փլուզված հարթակի տարածքում հրդեհ է բռնկվել, հայտնել է տեղի իշխանությունը։ Նշվում է, որ հրդեհի հետևանքով պայթել է պահվող զինամթերքը, գյուղից տարհանվել է մոտ 2000 բնակիչ, տուժել է 2 մարդ։ Ռուսաստանի էներգետիկայի նախարարությունից հայտնել են, որ կրակը տեղայնացվել է, շարունակվում են հրդեհաշիջման աշխատանքները։ Միջազգային մյուս լուրերը դիտեք տեսաշարով։ Մեծ Բրիտանիան դարձել է առաջին երկիրը, որը հաստատել է կրկնակի պատվաստանյութը, որը պայքարում է COVID-19 վիրուսի եւ նոր օմիկրոն շտամի դեմ։ Նոր պատվաստանյութն ավելի լավ կպաշտպանի կորոնավիրուսի վերջին շտամներից։ Արտադրող Մոդեռնան հայտնել է, որ կարող է սկսել դեղաչափեր մատակարարել առաջիկա շաբաթներին։ Առողջապահության ոլորտի պաշտոնյաները շեշտում են, որ մարդիկ պետք է ընդունեն ցանկացած խթանող դեղամիջոց, քանի որ համաճարակի ժամանակ օգտագործված պատվաստանյութերը նախատեսված էին մարմինը վարժեցնելու վիրուսի առաջին ձևի դեմ, իսկ սա կպաշտպանի մուտացիայի ենթարկված կորոնավիրուսից։ Չինական հետազոտական նավը մտել է Շրի Լանկայի չինական համբանտոտը հարավային նավահանգիստ, չնայած Հնդկաստանի եւ Միացյալ Նահանգների մտահոգություններին դրա գործունեության վերաբերյալ։ Այն նավահանգիստը մտել թույլտվություն ստանալուց հետո, պայմանով, որ չի զբաղվելու որևէ հետազոտությամբ։ Հնդկաստանի կառավարությունը սակայն բողոք է ներկայացրել, որ նավը կարող է լրտեսել նրա գործունեությունը։ Միացյալ Նահանգները նույնպես մտահոգություն է հայտնել։ Հարավային Կորեան մտադիր է օգնության փաթեթ առաջարկել Հյուսիսային Կորեային, սակայն այդ օգնության դիմաց Սեուլն ակնկալում է Փենյանի ապամիջոկայնացում, ինչը փորձագետները քիչ հավանական են համարում։ Իսրայելական բանակը հայտարարել է, որ չեզոքացրել է Գազայի հատվածից դեպի Իսրայել ձգվող թունելը։ Հաղորդվում է, որ այն փորել է համաշարժումը, որը ղեկավարում է Պաղեստինյան անկլավը։ Հարյուրավոր մարդիկ, այդ թվում զինվորներ, սպաներ և կամավոր հանքափորներ մասնակցում են Մեքսիկայի 10 հանքափորների փրկության գործողությանը։ Մեքսիկայի հեղեղված հանքում 11 օրով արգելափակված 11 աշխատողների փրկության աշխատանքներին, սակայն լրջորեն խանգարում է ջրի մակարդակի հանքարձակի բարձրացումը։ Նահանգի կառավարությունը հայտնում է, որ երկրորդ հորի ջրի մակարդակը մինչև ուրբաթ օրը կազմում էր 70 սանտիմետր։ Այժմ այն բարձրացել է գրեթե 13 մետր։ Մինչդեռ 3-րդ և 4-րդ հորերում ջուրը բարձրացել է մինչև 15.5 և 12.5 մետրերի։ Էկվադորի Գուայակիլ նավահանգստային քաղաքում տեղի ունեցած պայթյունի հետևանքով թմրանյութերի վաճառքով զբաղվողները մի քանի զոհ են տվել։ Տեղի իշխանությունները հայտնել են, որ երկիրը բախվել է խմբակային բռնության ճգնաժամի, որի հետևանքով զոհվել է ավելի քան 400 մարդ։ Թալիբները նշել են Աֆղանստանում իշխանության առաջին տարին։ 2021 թվականի օգոստոսի 15-ին ծայրահեղականները գրավեցին Քաբուլը կառավարական զորքերի դեմ կայծակնային հարձակումից հետո։ Աֆղանստանի կառավարության խոսնակը նշել է, որ օրը մահմեդականների և աֆղան ժողովրդի հաղթանակի և երջանկության օրն է, իսլամական էմիրության սպիտակ դրոշի նվաճման և հաղթանակի օրը։ Քաբուլի փողոցներում տեղաշարժը քիչ է եղել, սակայն ինչպես միշտ անցակետերում նկատվել են թալիբների մի քանի պարեկներ։ Թալիբանի գրոհայիններն իրենց ուրախությունն են հայտնում իշխանության վերադարձի կապակցությամբ։ Չնայած օգնության գործակալությունների տեղեկություններով 38 միլիոն բնակչություն ունեցող երկրի կեսը կանգնած է ծայրահեղ աղքատության առջև։
Աֆղանստանի արևելքում հորդառատ անձրևների հետևանքով առաջացած ջրհեղեղներից առնվազն 29 մարդ է զոհվել։ Պաշտոնյաների խոսքով ամեն տարի տասնյակ աֆղանցիներ են մահանում հորդառատ անձրևների հետևանքով, հատկապես աղքատ գյուղական շրջաններում, որտեղ վատ կառուցված տները փլուզման վտանգի տակ են։ Քենիայի արևմտյան Կիսումու քաղաքում նախկին վարչապետ Ռայլա Օդինգայի նստավայրի մոտ բողոքի ցույցեր ու անկարգություններ են սկսվել այն բանից հետո, երբ փոխնախագահ Ուլիամ Ռուտոն հաղթող ճանաչվեց Քենիայի նախագահական դժվարին պայքարում։ Հայտարարությունը տարաձայնություններ է առաջացրել մարդկանց մոտ այն ժամանակ, երբ ընտրական հանձնաժողովի մի քանի անդամներ մերժել են արդյունքները։ Այս ժամի համար այսքանը, ծանոթացեք նաև եղանակի տեսությանը, իսկ մենք կհանդիպենք թարմ տեղեկատվությամբ։